Ես ողջունում եմ Գործարար ալիքին միացած մեր բոլոր լսողներին եւ դիտողներին։ Նախ ներողություն եմ խնդրում իմ առողջական վատ վիճակի համար, բայց քանի որ ներքաղաքական զարգացումները եւ ընդհանրապես թարմ ուղեղով զրույցը բաց թողնել հնարավոր չի, ես տաղավարում եմ եւ շարունակում եմ աշխատել։ Այսօր իմ զրուցակիցը Ավետիք Չալաբյանն է, ՀայԱՔՎ-ի համակարգողը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, գնահատում եմ ձեր զոհողությունը, բայց իսկապես քաղաքականությունը երբեմն զոհեր է պահանջում։ Այո, ո՞նց եք, պարոն Չալաբյան։ Հրաշալի։ Ամեն դեպքում ներքաղաքական զարգացումները, խնդիրները այդքան էլ չեն մտահոգում։ Չէ, մտահոգում են բնականաբար, բայց քաղաքական առաջնորդը նրանով է տարբերվում միջին վիճակագրական մարդուց, որ իր ներսում պետք է միշտ ունենա բավարար եռանդ, բավարար էներգիայի պաշար, որպեսզի կարողանա այդ ամեն ինչը առաջնորդի, ոչ թե դառնա դրանց ինչ-որ իմաստով պատանդը։ Այդ եռանդը կա մինչև ընտրություններ։ Հա, բնական է, իհարկե։ Իհարկե, այլապես դրան չէին գնա։ Այ միասնության թևերի հետ դուք այսպես համագործակցության հուշագիր ստորագրեցիք, շատերի մոտ հարցեր եղան, թե ինչու հենց նրանց հետ, որովհետև դաշտում կան ընդդիմադիր այլ ուժեր, որոնք կարծում եմ էլի կարող էին ձեզ հետ միասնության այսպես մի ճանապարհով գնալ, ինչու հենց նրանք եղան ձեր կողքին կամ ինչու հենց իրենց հետ եւ ոչ թե օրինակ Սամվել Կարապետյանի թիմի, ինչու ոչ Ռոբերտ Քոչարյանի թիմի։ Շատ լավ, հրաշալի հարց է եւ այդ հարցի պատասխանը շատ շատ պարզ է ըստ էության։ Մենք տեսեք, մենք տարբեր ուժերի հետ ենք բանակցել, իհարկե Ռոբերտ Քոչարյանի թիմի հետ չենք բանակցել, որովհետեւ ի սկզբանե հայտարարել ենք, որ գործող խորհրդարանական ընդդիմության հետ միավորվելու հեռանկար մենք չենք տեսնում, բայց դաշտում առաջացած նոր ուժերի հետ, ինչպես օրինակ ձեր ասած մեր ձևովն է, ինչպես ՀԱԿ-ն է, ՀԱԿ-ը իհարկե նորը չի, բայց որոշակիորեն թարմացված է, ինչպես ապրելու երկիրն է եւ այլն, այդ ուժերի հետ մենք ունեցել ենք քննարկումներ, ոմանց հետ նաեւ բանակցություններ, եւ բանակցությունները քննարկումներից նրանով են տարբերվում, որ իրանք ունեն նաեւ որոշակի օրակարգ, որոշակի կանոնավոր հանդիպումների ժամանակացույց եւ այլն, հա։ Այդ մեր քննարկումները, տեսեք, մեզ բերել են նրան, որ գաղափարապես մենք եւ միասնության թևերը ամենամոտն ենք իրար, որովհետեւ մեր նախընտրական ծրագրերը, իսկ մենք հանրահռչակեցինք մեր նախընտրական ծրագիրը մինչեւ հուշագրի ստորագրումը, իսկ միասնության թևերը իր նախընտրական ծրագիրը հանրահռչակեց հուշագիրը ստորագրելուց տարածություն մեկ օր հետո, բայց մենք իրանց հետ բանակցության բավական երկար գործընթաց ենք անցել, նոյեմբերի վերջից սկսած անցած տարվա։ Եվ մենք հասկացանք, որ գաղափարական դաշտում մենք իրար հետ մոտ ենք, այսինքն Զիջումների գնացել եք։ Այո, իհարկե, իհարկե։ Ես ձեզ մի բան ասեմ, էլի, տեսեք, ցանկացած այդպիսի համագործակցություն ենթադրում է երկուստեք զիջումներ, որովհետև այլապես հնարավոր չի, որովհետև տեսեք, մենք մոտ ենք, բայց նույնական չենք։ Եվ դա հստակ ուզում եմ շեշտեմ, ավելին ձեզ ասեմ, մենք պայմանավորվել ենք իրար հետ, որ մեզանից եւ ոչ մեկ իր ինքնությունը չի կորցնում։ Այդ կառույցը իր ինքնությունը որոշակի պատմությամբ ձևավորված, հա, մենք ունենք։ Դուք առանձին եք մնում, մեկը չեք դառնում ամեն դեպքում։ Մեկը չենք դառնում։ Մենք երկու տարբեր կառույցներ ենք, բայց մենք համախմբում ենք մեր ուժերը նախընտրական համատեքստում եւ ավելին ձեզ ասեմ, մենք պայմանավորվել ենք, որ մեկ կուսակցական ցուցակով ենք մասնակցելու։ Այսինքն ի սկզբանե, օրինակ, դա զիջումներից մեկն էր։ Մենք ենթադրում ենք, որ ցանկալի է դաշինքով գնալ, որտեղ յուրաքանչյուր ուժ ներկայանում է իրեն ներկայացնող կուսակցությամբ։ Ի վերջո եկանք այն եզրակացության, որ պետք չի ինչ-որ իմաստով բարդացնել եւ նաեւ խնդիրը մեր համար ավելի խրթին դարձնել, ավելի լավ է գնալ մեկ կուսակցական ցուցակով եւ դա մեր կողմից զիջում ա եղել որպես այդպեսին։ Բայց ես կարծում եմ, որ տեսեք, այդ բոլոր զիջումների տրամաբանությունը մեկն է, այնպես անել, որպեսզի մենք ընտրողին տանք լավագույն ընտրության հնարավորություն, որպեսզի ընտրողի համար ամեն ինչ մաքսիմալ պարզ լինի, որպեսզի ինքը հասկանա ինքը ինչ է ընտրում եւ հասկանա, որ ինքը չպետք է սպասի սյուրպրիզների, որ օրինակ, որ ընտրվելուց հետո կարող է ինչ-որ մեկը ենթադրենք դուրս գա, առանձնանա, դառնա անկախ պատգամավոր, գնա Փաշինյանին կողք քվեարկի եւ այլն։ Դա պետք է ի սկզբանե բացառել։ Այսինքն չկան նման մարդիկ, ովքեր այդ ճանապարհով Ես մեր կողմից ես առնվազն դա բացառում եմ, հուսով եմ, որ մեր գործընկերների կողմից էլ, բայց ես ձեզ ավելին ասեմ, տեսեք, մենք հուշագիր ենք ստորագրել միասնության թևերի հետ, բայց ընդհանուր առմամբ այդ կոալիցիոն գործընկերության դուռը բաց է նաև այլ կառույցների։ Օրինակ, մինչև մեր հետ այդ հուշագիր ստորագրելը Շանթ Դաշին կուսակցությունը ուներ համանման կամ դրան մոտիկ հուշագիր միասնության թևերի հետ։ Հիմա որոշ այլ ուժերի հետ մենք շարունակում ենք բանակցություններ վարել, կիմանաք արդյունքների մասին, երբ որ դրանք ամբողջականացվեն, ենթադրում ենք, որ կոալիցիան դրանով կընդարձակվի։ Դրա համար մեր նպատակը իսկապես գաղափարական հողի վրա, գաղափարական հողի վրա մեծ վստահելի, հա, պրոֆեսիոնալ մեծ կարողություն ունեցող ֆինանսական նաև հնարավորություններ ունեցող, կադրային հնարավորություններ ունեցող, Հայաստանում մեծ տարածքային ցանց ունեցող ուժի ձևավորումն է, ինչի որովհետև միայն այդպիսի ուժն է, որ մեր ընտրական համակարգի պայմաններում կարող է իրական դերակատարություն ստանձնի։ Պարոն Չալաբյան, ամեն դեպքում ձեզ ընտրողը ի՞նչ է ընտրում առաջին հերթին։ Առաջին հերթին նա ընտրում է վստահելի ապագա իր համար, նա ընտրում է այն ապագան, որում կա հստակ գիտակցություն, որ մենք մեր երկրի անվտանգությունը ապահովում ենք առաջին հերթին, ոչ միայն, բայց առաջին հերթին մեր սեփական ուժով, որ մենք կենտրոնացած ենք լինելու այդ ուժի կուտակման վրա, որ մենք գիտակցում ենք, որ ուժի կուտակումը անհնար է առանց տնտեսական զարգացման, առանց հանրային համերաշխության, եւ մենք նաեւ գիտակցում ենք, որը շատ կարեւոր է, հանրային համերաշխությունը մեր պես երկրում հնարավոր չի առանց արդարության եւ իրավունքի գերակայության։ Այսինքն մեր մոտ այդ բոլոր գաղափարները, ապագայի նկատմամբ վստահությունը, խաղաղությունը, անվտանգությունը, ուժը, տնտեսական զարգացումը, հանրային համերաշխությունը, սոցիալական արդարությունը եւ իրավունքի գերակայությունը, դրանք բոլորը կապված են իրար հետ։ Այնպես չի, որ մեկն է կարևոր կամ մյուսը։ Դրանք առանց իրար անհնար են։ Դու հենց մեկը հանում ես, այսպես ասած, աղյուսը հանում ես պատից, սաղ պատը փլվում է։ Եվ ես ձեզ ասեմ նաև ինչու է խնդիրը։ Անցյալում միշտ եղել է այդ երկընտրանքը։ Մենք ենթադրենք, բան ենք, Արցախ ենք պաշտպանում, դրա համար կարող ենք թոշակները ցածր պահել կամ կարող ենք աչք փակել սրա կամ նրա վրա։ Ոչ, չենք կարող։ Եթե մենք ուզում ենք ունենալ ներդաշնակ երկիր, որը արագ է զարգանում, որը կարողանում է իր անվտանգային խնդիրները լուծել, որը էս իմիջիայլոց վտանգների ծովում, որը մեզ շրջապատում է, կարողանում է ինչ-որ իմաստով խաղաղության կղզի մնալ, նա պետք է գիտակցի, որ պետք է սկսել ամենա այն տարեց թոշակառու իրավունքների պաշտպանությունից։ Այդտեղից է սկսվում եւ շարունակաբար գալիս է մինչեւ պետության անվտանգություն։ Պարոն Չալաբյան, ընտրությունների նախաշեմին տարբեր ուժեր, թիմեր միշտ ապագայի մասին են խոսում, ներկայացնելով, թե ինչ կարող են իրենք փոխել, ինչ կարող են իրենք անել ապագա Հայաստանի համար, բայց կարծում եմ շատ կարևոր է խոսել նաև անցյալից, թե ինչի հետ պետք է հաշվի նստել, ինչը պիտի միշտ դնել հիմքում եւ ինչը պիտի, օրինակ, մոռանալ կամ ինչի հետ պիտի չհաշտվել։ Ձեզ համար որոնք են դրանք, այդ չմոռանալու կետերը, հաշտվելու կետերը եւ կետերը, որոնք պիտի միշտ ձեզ ուղեկից լինեն։ Գիտեմ, Արցախի հարցում դուք անսասան եք, բայց մյուս հարցերում այն պայմանավորվածությունները, այն համաձայնությունները, որ ներկա իշխանությունը ունի կամ ունենում է, դրանք անտեսել, կարծում եմ, հնարավոր չէ, պիտի նաև դրանց հետ հաշվի նստել։ Հրաշալի հարց եք տալի, ավելին ձեզ ասեմ, երբ որ մենք մեր քաղաքական ծրագրի շնորհանդեսն էինք անում, այդ հարցը եւս մեկ անգամ հնչեց, նրա մասին արդյոք մենք սկսելու ենք զորայական կետից։ Եվ պատասխանը այն է, որ ոչ, ոչ մի դեպքում մենք զորայական կետից չենք սկսելու, որովհետև ցանկացած նախորդած պայմանավորվածությունների կտրուկ խախտում վտանգելու է մեր երկիրը։ Ուստի բնականաբար չենք սկսելու զորայական կետից, մենք սկսելու ենք այն կետից, որում մեր երկիրը գտնվում է հիմա։ Եւ այն բոլոր պայմանավորվածությունների համակարգը, որը գոյություն ունի։ Այդ պայմանավորվածությունների մեջ է, օրինակ, Ադրբեջանի հետ նախաստորագրած խաղաղության պայմանագիր, ինքը գոյություն ունի։ Դուք չեք կարող իրան անտեսել, այլ բանա, որ պետք է կարողանաս այդ խաղաղության պայմանագիրը ձևափոխես այնպես, որ ինքը ավելի համապատասխանի մեր շահերին։ Մասնավորապես, օրինակ, Արցախի վերադարձի իրավունքը մեր տեսանկյունից պետք է վերադառնա բանակցային սեղան։ Եւ դա եւ մեր եւ միասնության թևերի դիրքորոշումն է, վճռական դիրքորոշումն է, հատուկ ուզում եմ շեշտեմ, եւ ի դեպ այն կարևորագույն կետերից մեկն է, որը մեզ միավորում է, որովհետեւ տարբեր ուժեր այդ հարցում շատ ավելի լղոզված պատկերացում ունեն։ Մեր համար եւ միասնության թևերի համար այդ կետը շատ հստակ է, որ Արցախի վերադարձի իրավունքը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Եւ կամ, օրինակ, սեղանի վրա դրված է թրիպը։ Չեք վախենում ընկալվել պատերազմի կուսակցություն։ Բացարձակ ոչ, որովհետեւ ասեմ ձեզ, մեր բնակչության 98%-ը համարում է, որ Արցախի հարցը փակված չի։ Այդ հարցեր կան։ Բազմաթիվ, բազմաթիվ հարցեր, ներառյալ մեր կողմից պատվիրած հարցումներ, որոնք դա են ցույց տալի, ընդ որում ասեմ ձեզ, շատ հետաքրքիր է, տոկոսը տարի տարվա վրա աճում է։ Տարի տարվա վրա աճում է։ Մարդիկ գիտակցում են, որ Արցախի հարցը փակված չի, որովհետև Արցախի հարցը դա իրավունքի եւ արդարության հարց է։ Ոչ մեկ չի ասում, որ դու պետք է գնաս այդ հարցը պատերազմով լուծես։ Ոչ մեկ չի ասում, որ դու պետք է գաս իշխանության ու գնաս կռվես դրա համար։ Ընդհակառակն է, որ դու պետք է գաս իշխանության եւ հետեւողականորեն այդ խնդիրը վերադարձնես բանակցային օրակարգ։ Սկսես բանակցել դրա շուրջ։ Սկսես բանակցել մարդկանց վերադարձի, իրանց վերադարձի պայմանների, իրանց անվտանգության, կենսագործունեության շուրջը։ Մի մտածեք, ես ձեզ ասեմ, գործող իշխանությունը անընդհատ փորձում է իրան ներկայացնել որպես խաղաղության, ուրիշների պատերազմի կուսակցություն։ Հենց դրա համար եմ ասում։ Հա, բայց իրականում գործող իշխանությունը դա ապիկարության, ապաշնորհության եւ թուլամորթության բանա, իշխանությունը։ Եվ երբեք չի դրան այլընտրանքը ներկայացնել որպես պատերազմ։ Ես նաև նկատում եմ, որ նժարին դրվում է այսպես խաղաղությունը եւ Արցախի հարցը իշխանության կողմից համենայն դեպս։ Այսինքն, մենք խաղաղություն ունենք այն գնով, որ Արցախը այսօր հայկական չի, Հայաստանի վերահսկողության տակ չի։ Արդյոք մտահոգություն չկա, որ նաև այդ այնքան այդ խաղաղության նժարը կիջնի ներքև, այսինքն մարդկանց համար այդպես ընկալելի կլինի, որ հետո փոխել հնարավոր չի լինի, այսինքն երկընտրանք կլինի կամ Արցախ կամ խաղաղություն։ Տեսեք, կեղծիք է դա, դա կեղծիք է։ Ընդհանրապես ասած, հակառակը շուռ տանք։ Առանց Արցախի հարցի վերադարձի բանակցային սեղան ոչ մի խաղաղություն էլ հնարավոր չի եւ շատ պարզ պատճառով։ Գիտեք, որ այս վերջերս, օրինակ, բացահայտվեց, որ ադրբեջանցիները անցած տարի Դե հերքեց պաշտպանության նախարարությունը։ Հերքեց, բայց չկարողացավ հերքել, փորձեց հերքել, բայց չկարողացավ, որովհետեւ փաստերը հակառակն են ապացուցում եւ փաստերի պարզման անկախ հարթակները կարողացան դա ապացուցել, որ այո, տեղի ունեցել ադրբեջանական, իհարկե ոչ շատ մեծ, այնպես չի որ մի քանի կիլոմետր առաջ են եկել, բայց առաջ են եկել, դիրքերը ամրապնդել են եւ այլն։ Հիմա հարց առաջանում։ Եթե օգոստոսի 8-ին Վաշինգտոնում այդպիսի համաձայնագիր է ստորագրվել, եռակողմ, փաստացի եռակողմ, հա, խաղաղության պայմանագիր է նախաստորագրվել։ Խաղաղության պայմանագրի նախաստորագրումից հետո ինչու Ադրբեջանը առաջ գալի։ Ինչու։ Եվ եթե ճանաչում է տարածքային ամբողջականությունը։ Եվ եթե ճանաչում է մեր տարածքային ամբողջականությունը, որը խաղաղության պայմանագրի մաս է, ինչու է դրանից հետո առաջ գալի, ինչու է շարունակում մեր տարածքում, մեր սուվերեն տարածքում ամրաշինություններ կառուցել։ Շատ պարզ պատճառով, որովհետև ինքը չի հավատում այդ խաղաղության պայմանագրին, չի հավատում խաղաղությանը։ Ավելին, Ադրբեջանը անընդհատ նայում է նոր հնարավորությունների պատուհանա որոնում, որպեսզի Հայաստանի նկատմամբ նոր պահանջներ ներկայացնի, եւ այդ նոր պահանջները ներկայացվում են։ Նոր պահանջները դա Արևմտյան Ադրբեջանն է, նոր պահանջները տրիպը որպես Զանգեզուրի միջանցք ներկայացնելն է, նոր պահանջները Սևանա լճի նկատմամբ եւ Սևանա լճի ջրի նկատմամբ նկրտումներն են եւ այլն։ Բայց այս դեպքում, պարոն Չալաբյան, դուք ո՞նց եք բանակցելու Ադրբեջանի հետ։ Հա, շատ շատ պարզ, շատ պարզ։ Մենք մշտապես հայտարարել ենք հետեւյալը. Ադրբեջանը հասկանում է միայն ուժի լեզուն։ Ադրբեջանը մինչև 2020 թիվը մեր հետ բանակցում էր, որտեւ իր դեմ կանգնած էր հայկական ուժը։ Նա դադարեց մեր հետ բանակցելուց եւ սկսեց մեզ պարտադրել նրանից հետո, երբ այդ հայկական ուժը այս վարչախմբի մեծագույն ջանքերով կոտրվեց, բարոյալքվեց, կոտրվեց, տրոհվեց եւ այլն։ Դու Ադրբեջանի հետ կարող ես միայն ուժի դիրքերից բանակցել։ Ուրիշ ձև չկա Ադրբեջանի հետ բանակցելու։ Բոլոր մնացած բանակցությունները Ադրբեջանի հետ բերել են կորուստների։ Դե ամեն դեպքում, քանի դեռ այդ ուժը չկա։ Չի ճաշակում, այդ ուժը չկա, այդ ուժը կա։ Այդ ուժը կա։ Ես այս պարզ օրինակներ բերեմ, ինչու այդ ուժը կա եւ ինչու իրականում այդ ուժը պարզապես ճնշված է, պարզապես ճնշված է։ Արցախում կար Արցախի պաշտպանության բանակը, որը մոտ 10,000-ի կարգի մարտիկ ուներ։ Դրան գումարած Արցախում կային այլ զինված ուժեր, որոնք պաշտպանության բանակի կազմում չէին, իրանց ԱԱՑ-ի կազմում էին եւ այլն եւ այլն, հա, որոնք մոտավորապես 5,000 բարձր պատրաստված մարտիկներ ունեին։ Հիմա այդ 15,000 մարտիկը, որը Արցախի տղամարդ բնակչության զգալի մասն էր, 2023 թվականի սեպտեմբերի վերջին զինաթափվեցին, բայց փառք Աստծո կենդանի կարողացան անցնել Լաչինի միջանցքով, տեղափոխվեն Հայաստան։ Իրանցից ինչքանն է ընդգրկվել Հայաստանի պաշտպանական համակարգում։ Չնչին մասը, չնչին մասը բարձր պատրաստված, մարտունակ, ռազմական փորձով Ադրբեջանի հետ մի քանի անգամ մարտնչած ուժը։ Ի՞նչ է խնդիրը։ Այս իշխանության դիրքորոշումը, այս իշխանությունը ինչ ասել, երեկ, տառացիորեն երեկ ինչ ասել Եվրոպական խորհրդարանում, ինքը ասել է, մեր բանակը, մեր բանակը մեր անվտանգության գործոնը չի, դա ընդամենը ռեզերվ է։ Շատ պարզ մոտեցումը բանակին այդպիսին է, որ քո բանակը անվտանգության գործոն չի։ Դուք պատկերացնում եք ուր է հասել Փաշինյանը, երբ որ Եվրոպական խորհրդարանի ամբիոնից ասում է, մեր բանակը անվտանգության գործոն չի։ Դա պարտվողականության բարձրագույն դրսևորումն է։ Բարձրագույն, ինքը ըստ էության ասում է, մեզանից ոչ մի վտանգ ոչ մեկին չի սպառնում։ Մենք անշառ, անմեղ, անուղեղ բան ենք այնտեղ։ Մեղմ ասած, նույնիսկ բառ չեմ գտնում, գտնում եմ, չեմ կարող արտահայտեմ, էլի, չեմ ուզում արտահայտեմ։ Մեզանից ոչ մեկ թող ոչ մի հարցում չվախենա։ Մենք մեզանից ոչ մի վտանգ չենք ներկայացնում։ Մեր անվտանգությունը մեր բանի մեջ է, նրա մեջ է, որ մենք անշառ ենք։ Ոչ մեկի համար վտանգ չենք։ Կարծում եք հավատում է դրան Ալիևը։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Իհարկե ոչ, այդ տրամաբանություն չկա։ Աշխարհում չկա մի որևէ պետություն, որը կարողացել է գոյատևել, զարգանալ եւ այլն, որտեղ եղել է մնացած բոլորի համար անվտանգ։ Հակառակը, եթե դու քեզանից որևէ ուժ չես ներկայացնում, վտանգ չես ներկայացնում, քո հետ ոչ մեկ հաշվի չի նստում։ Փաշինյանը պարզապես պետք է հասկանալ, հա, 5 տարի է, 5 տարի է մեր ժողովրդի գիտակցությունը թունավորում է այդ կեղծիքով։ Ես ձեզ օրինակ բերեմ պատմական, հա, մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը այդ նույն բանավեճը գոյություն ուներ Մեծ Բրիտանիայում։ Երբ որ կար վարչապետը Նևիլ Չեմբերլենը, որը անդադ ասում էր՝ պետք է Հիտլերին զիջումներ անել, պետք է Հիտլերին զիջումներ անել, պետք է Հիտլերին զիջումներ անել, վերջացավ նրանով, որ Հիտլերը հասկացավ, որ իր դեմ ոչխար է նստած, գրավեց Լեհաստանը եւ Ֆրանսիան։ Եվ այսինքն երկու հարևան պետությունները Գերմանիայի, խոշորագույն պետությունները, որոնք Բրիտանիայի դաշնակիցներն են, եւ բրիտանացիները հայտնվեցին մեկուսացման մեջ։ Եվ որտեղ եկավ Չերչիլը, որ ասաց. «Ժողովուրդ ջան, հերիք է, այս կեղծիքին հավատաք։ Հիտլերի դեմ պայքարելու միակ միջոցը Հիտլերի հետ կռվելն է»։ Եվ մարդ հաղթեց։ Թվում էր, որ անհնար է հաղթել, բայց հաղթեց։ Վերջում հաղթողների սեղանի Չերչիլն էր նստած, չէ՞ ոչ թե Հիտլերը, որ ինքնասպանություն գործեց։ Այդ օրինակը պատմության մեջ մի անգամ արդեն բացատրել է։ Ագրեսորին չի կարելի սիրաշահել։ Ագրեսորին պետք է դիմադրել, որովհետև սիրաշահելով դու ամեն ինչ կհանձնես, ամեն ինչ։ Ֆրանսիան ամբողջապես գրաված էր, Լեհաստանը ամբողջապես գրաված էր, ամբողջապես։ Դե, պարոն Չալաբյան, ձեզ կարող են հակադարձեն, ասեն, դե մենք զենք ենք գնում Հնդկաստանից։ Ներողություն, եթե դու զենք ես գնում, բայց հայտարարում ես, որ քո բանակը գործոն չի, կրճատում ես քո ռազմական բյուջեն, կրճատում ես ծառայության տևողությունը, կրճատում ես աշխատավարձները քո զինծառայողների եւ այլն, այդ զենքը գնելը նշանակում է, որ դու ուղղակի պատրանք ես ստեղծում, իմիտացիա ես ստեղծում, յանում դու բանակ ես պահում։ Բանակ ախր մենակ զենք չի, բանակի հիմքում մարտական ոգին է, բանակի հիմքում մարտական առաջադրանքն է, բանակի հիմքում կենգիտակցությունն է, թե այդ բանակը ինչ նպատակի է ծառայում։ Ինչ նպատակի է ծառայում մեր բանակը, եթե իրան ասում են ինքը չի կռվելու։ Ուզում է զենք ունենա, ուզում է չունենա, ինքը չի կռվելու, ասում է սա կռվելու բանակ չի։ Սա կռվելու բանակ չի։ Ասում է, չէ, մարդը ամբյոնից ասում, իր խոսքերն եմ ասում։ Պարոն Չալաբյան, ես նայում էի Հայաքվեի պաշտոնական էջը ու մի քանի հարց է ինձ մոտ առաջանում, այսպես իջա ներքև ծրագրին հասա ու կետերով առանձնացված է, թե ձեր ծրագրի ձեր հիմնական կետերը որոնք են, մի քանի հարց ունեմ այս մասով։ Օրինակ, որ ասում եք, մեր հիմնական շահը սեփական հայրենիքում արժանապատիվ կյանքն է։ Մի քիչ կբացեք փակագծերը։ Շատ կարևոր հարց է, շատ կարևոր հարց է։ Մենք հաճախ չենք գիտակցում, որ մեր ժողովրդի երկու երրորդը ապրում է իր հայրենիքից դուրս։ Եվ ապրում է իր հայրենիքից դուրս, որովհետև իր հայրենիքի տարածքում չի կարողացել իրեն արժանապատիվ կյանքով ապահովել։ Տարբեր պատճառներով, անվտանգային նկատառումներով, սոցիալական նկատառումներով, տնտեսական հնարավորությունների բացակայությամբ եւ այլն։ Մեր առանցքային խնդիրը այդ է, որ հայ մարդը կարողանա ապրել այս իրական մեր հայրենիքում, մեր պատմական հողի վրա եւ ապրի արժանապատիվ կյանքով։ Ճանապարհը ո՞րն է դրա։ Այն ինչ որ ձեզ ասացի արդեն։ Ճանապարհը արդեն ասացի, ուզում եք մի անգամ էլ կրկնեմ։ Հստակ կետերով, որովհետև այդպես Հայրենիքը պետք է պաշտպանված լինի։ Որպեսզի պաշտպանված լինի, ուժ պետք է ունենաս։ Որպեսզի ուժ ունենաս, պետք է տնտեսությունը զարգանա։ Որպեսզի տնտեսությունը զարգանա, պետք է հանրային համերաշխություն լինի դրա շուրջը։ Որպեսզի հանրային համերաշխություն լինի, պետք է լինի սոցիալական արդարություն եւ իրավունքի գերակայություն։ Էդ է ճանապարհը, այդ ամբողջ շղթան պետք է կառուցես։ Շղթայի ցանկացած օղակ եթե խզվում է, դու չես կարողանալու քո հայրենիքում արժանապատիվ ապրես։ Օրինակ, թոշակառուները նորմալ թոշակ չեն ստանալու, ապրելու են աղքատության մեջ կամ դուրս ապրող իրանց հարազատներից փոխանցումներ ստանալու միջոցով։ Կամ ենթադրենք, եթե դու բանակ չունես, չես կարողանում անվտանգությունդ ապահովես, թշնամին ամեն տարի միլիմետր միլիմետր առաջ է գալի։ Մի օր մի հատ հանդ է գրավում, մի օր մի հատ արոտավայր է գրավում, մի օր գալիս է ճանապարհը է փակում, մի օր գալիս է դիրքը է շրջափակում, զինվորները ստիպված են այդ դիրքից դուրս գալ եւ այլն։ Էդ է տրամաբանությունը։ Դու պետք է ի վերջո գիտակցես, իմ մի բան ձեզ ասում էլի։ Ես միշտ զարմանում եմ, որ մենք այս պարզ բաները պետք է մարդկանց բացատրենք, որովհետև աշխարհում պետությունների մեծ մասը այս լիկբեզը վաղուց անցել են արդեն, իրանք Դե գիտակցում մեր են սա։ կրթական մակարդակը այնպիսին է եղել տարիներ շարունակ, որ կարծում եմ պիտի Չէ, բացատրել։ ինձ ցավ է պատճառում, որ մենք սա պետք է բացատրենք, էլի, որովհետև օրինակ տեսեք, մեզ շատ նման երկիր կա իր աշխարհագրական պայմաններով, հա, դա Շվեյցարիան է։ Դե սա կասեն Շվեյցարիան հարուստ է, հեսա բան, բայց Շվեյցարիան կներեք 200 տարի առաջ բացարձակ հարուստ չէր, լեռներում կորած ինչ որ բաներ էին, էլի գյուղեր էին ընդամենը, ընդ որում բազմազգ էր։ Մի մասը գերմաներեն էին խոսում, մի մասը ֆրանսերեն, մի մասը իտալերեն եւ այլն, շրջափակված էր, շրջափակված էր գիշատիչ պետություններով, Ավստրիայով, Գերմանիայով, Ֆրանսիայով եւ այլն, որոնք Շվեյցարիայի տարածքը համարում էին, որ այդ իրանց միջև բանա մարտադաշտ է։ Ինչ արեցին շվեյցարացիները։ Հենց ուղիղ են ինչ որ ձեզ ասացի, գնացին այդ ճանապարհով։ Երկիրը պետքա պաշտպանենք, մեր ներսում պետքա սոցիալական արդարություն լինի։ Մեր մոտ ամեն ինչ, բոլոր հարցերը պետքա որոշվեն ժողովրդավարական ճանապարհով։ Ժողովրդավարական ճանապարհով այդ երկիրը երկիր է, որտեղ օրենքների մեծ մասը հանրաքվեով են ընդունվում։ Օրենքների մեծ մասը հանրաքվեով են ընդունվում։ Եթե ինչ որ նույնիսկ համայնքում ինչ որ փոփոխություն են ուզում անեն, ընդհանրենք նոր շենք են ուզում կառուցեն, կարող են գան այդ համայնքի ամբողջ ժողովրդի մեջ հանրաքվե անցկացնեն, որ ոչ շենք կառուցել են թե չէ։ Ոչ թե մի հատ կոռումպացված քաղաքապետ շինարարական թույլտվություններ տա։ Գրպանները լցնի, հասկանում եք։ Էդ է ճանապարհը։ Էդ է ճանապարհը։ Մենք պետք է դադարենք ինչ-որ իմաստով հրաշքներին հավատալ։ Եկեք մի հատ նայենք էլ այն մարդիկ, որոնք հաջողության են ասել։ Շվեյցարիան ոչ հանքեր ունի, ոչ նավթ ունի, ոչ բնական մեծ ռեսուրսներ, լեռներ են։ Լեռներ, Եվրոպայի ամենահարուստ երկիրն է։ Իսկ ինչի՞ է հարուստ, որովհետև կարողացել է իրեն պաշտպանել եւ ճիշտ դիրքավորել։ Արդյունքում բոլորը դիտարկում են Շվեյցարիան երկիրը, որտեղ կարելի է ֆինանսներ պահել, կապիտալ կուտակել, առևտուր անել, բարձր տեխնոլոգիաներն են զարգանում, հզոր բանակ ունի, բոլորը պայստազորում ծառայում են եւ այլն։ Եկեք օրինակ վերցնենք էլի։ Օրինակ վերցնենք, դժվար է։ Դե չի ստացվում էլի, պարոն Չալաբյան։ Չէ, բայց կներեք, բայց պետք է ստացվի, որովհետեւ ուրիշները պետք է ասեն այլ ընտրանքը որն է։ Եթե օրինակ չեն գնում Շվեյցարիայի ճանապարհով, հենց կոնկրետ ընդ որ ոչ մի երկրի չի սպառնում։ Ոչ մի երկրի չի Չեն գնում Շվեյցարիայի ճանապարհով, գնում են Շվեյցարիա, էդ այլ ընտրանք հայ ժողովրդի։ Չէ, չէ, բայց եթե ուզում ենք, ես մի բան ձեզ ասում էլի, մենք բոլոր շանսերը ունենք այս տարածաշրջանի Շվեյցարիան դառնալու։ Բոլոր շանսերը։ Բոլոր շանսերը, որովհետև գտնվում ենք ճանապարհների խաչմերուկում, որովհետև ունենք եւ բնական ռեսուրսներ, եւ պատմություն ունենք, եւ ինքնություն ունենք, եւ մեր նկատմամբ հետաքրքրությունը մշտապես բարձր է։ Այս սա դժվար պայմաններում Հայաստանում զբոսաշրջությունը զարգանում է, բարձր տեխնոլոգիաները զարգանում են, ֆինանսական շուկաները զարգանում են, նշանակում է ներուժ ունենք։ Մեզ պետք է այդ մեր ներուժը գնահատել եւ արագ զարգացնել եւ չվախենալ նրանից, որ ինչ որ պահերի դու պետք է այո կարողանաս ռիսկերի էլ գնաս, կոշտ քայլեր էլ անես եւ այլն երկիրդ պաշտպանելու համար։ Հաջորդ կետը։ Մենք ձգտելու ենք կայուն եւ պաշտպանված խաղաղության։ Մի փոքր դրա մասին դուք խոսեցիք։ Մի փոքր չէ, շատ խոսեցիք։ Դե մեծ մասամբ խոսեցիք, բայց այդպես ուզում եմ ավելի հստակ։ Օրինակ զենքի ձեռքբերման աղբյուր որտեղ, ո՞րն եք ընկալում, որ երկիրն եք ընկալում, ում հետ համագործակցություն։ Առաջին հերթին Հայաստանը։ Եվ ի դեպ ձեզ ասեմ, որ եւ ես եւ իմ գործընկեր Քյուրեփյան Ավետիքը, որ ձեզ մոտ եղել է այստեղ, մենք բավական լուրջ ջանք ենք գործադրել անցած տարիների ընթացքում, որպեսզի մեր երկրում ռազմարդյունաբերական կարողությունները զարգանան։ Ցանկացած գերտերություն, որը աշխարհում այսօր կա, եւ նույնիսկ ոչ միայն գերտերությունները, այլ այսպես ասած երկրորդ մակարդակի տերությունները, ինչպիսին է օրինակ մեր տարածաշրջանում Թուրքիան, Իսրայելը, Իրանը, այդ բոլոր երկրները ունեն սեփական ռազմարդյունաբերական կարողություններ։ Ի վերջո, եթե օրինակ նայում ենք Իրանի, Իսրայելի եւ Միացյալ Նահանգների միջև մղվող այս վերջի պատերազմը, չէ՞, դա ռազմարդյունաբերությունների պատերազմ է մեծ հաշվով։ Դա մարդիկ չեն իրար դեմ կռվում։ Կռվում են հրթիռները։ Հրթիռները, անօդաչուները, ներառյալ անօդաչուները, այսպես ասած բաները, կատերները, հա, նավերը առանց բանի, առանց անձնակազմի նավերը։ Օդում, ջրում եւ ցամաքում։ Օդում, ջրում, ցամաքում եւ այլն, հիմնականում օդում եւ ջրում, այդքան ցամաքում չէ։ Ցամաքում իրար դեմ կռվում են տեխնոլոգիաները։ Մենք այդ իմաստով լուրջ առավելություն ունենք, լուրջ առավելություն ունենք։ Մեր հարևան առնվազն երկու պետությունից, Վրաստանից եւ Ադրբեջանից, մենք ունենք մեծ տեխնոլոգիական սեկտոր, որը այս ընթացքում ցույց տվեց, որ ինքը կարողանում է իր գիտելիքը, իր կարողությունները, իր ներսում ձևավորված հմտությունները կիրառել նաև ռազմարդյունաբերական պրոդուկտ ստեղծելու, սպառազինություն ստեղծելու համար։ Ես ամեն անգամ հիշում եմ պատերազմի ժամանակ ինչպես էին մարդիկ նստած ցանցեր գործում։ Չէ, ցանցեր գործել այդ նույնը չի։ Ցանցեր գործել նույնը չի։ Ի դեպ ես ձեզ ասեմ, Մոնիկա, տեսեք, արդեն 5.5 տարի է անցել, հա, 44 օրյա պատերազմից։ Այդ ընթացքում մեր ռազմարդյունաբերական ընկերությունները շատ լուրջ քայլ են արել առաջ, շատ լուրջ, որովհետև իրանց կարողությունները եւ պատերազմը զարկ է դրանց տվել։ Այդ իրանց կարողությունները շատ լուրջ զարգացում են։ Դե խնդիրները վեր են հանվում, ավելի ակնհայտ են։ Խնդիրները, տեսեք ինչ կարևոր բան է այս ընթացքում տեղի ունեցել։ Մեր բանակը մինչև պատերազմը ուներ այն գիտակցությունը, որ սպառազինությունը դա ռուսական սպառազինությունն է։ Մենք սպառազինություն գնում ենք միայն Ռուսաստանից։ Եվ ի վերջո իրանք հենց մեր բանակի ղեկավարությունը եկավ այդ գիտակցության, որ սա թյուր է այդ պատկերացումն է։ Նախ ռուսական սպառազինությունը առաջին հերթին ռուսական բանակի համար է։ Իրանց, այսպես ասած, պատերազմական թատերաբեմի համար է։ Իսկ իրանց պատերազմական թատերաբեմը էապես մերից տարբերվում է։ Մեծ հարթավայրեր, մեծ տարածություններ, բաց, առանց լեռների, ցեխ, այդ ցեխ օրինակ գիտեք ինչ կարևոր բան ունի։ Իրանց մեծ մասը տեխնիկայի թրթուռավոր է։ Երբ որ մեր մոտ օրինակ տեխնիկայի մեծ մասը, որ իրան արդարացրել է, ընդհակառակ ակների վրա է։ Եվ այլն, տենց օրինակներ շատ կարող եմ բերել։ Մենք եկանք այդ գիտակցության, որ սեփական տեխնիկան է պետք անելու։ Դրան ավելացավ ռուս-ուկրաինական պատերազմը, երբ որ ռուսները սկսեցին պարզապես չմատակարարել։ Պարզապես չմատակարարել, որտեվ իրանց է պետք։ Օբյեկտիվորեն իրանց է պետք։ Եվ մենք սկսեցինք հասկանալ, որ մենք մեր լուծումները պետք է առաջին հերթին այստեղ ձևավորենք։ Իհարկե ամեն ինչ չի, որ մենք կարող ենք այստեղ։ Օրինակ կործանիչ ինքնաթիռներ չեն կարող այսօր այստեղ արտադրել, բայց չի նշանակում, որ չեն կարող 20 կամ 30 տարուց։ Ուղղակի որպեսզի դու կարողանաս կործանիչ ինքնաթիռ արտադրես, որը շատ բարձր տեխնոլոգիական պրոդուկտ է, Դու պետք է սկզբից արտադրես այն ամենապարզ անօդաչու թռչող սարքը, հետո ավելի բարդ, հետո ավելի բարդ, ավելի բարդ, մինչև հասնես կործանիչ ինքնաթիռին։ Հասկանում եք։ Բայց եթե դու այն պարզ Դե դրա սարքը մասով էլ չարտադրես, խնդիր են երբեք չես տեսնում, այ հասնի։ ասում են, դե միշտ ասում են, չէ, գեներալները միշտ նախորդ պատերազմին են պատրաստում, մենք կարծես թե այդ մասով էլ խնդիր ունենք։ Մենք 16 թվականին դեռ պիտի անօդաչուների հարցը լուծած լինենք, բայց 25 26 թվականն է, մենք դեռ դրա մասին ենք անդադար խոսում ու մենք դեռ փորձարկում ենք դա։ Այդ մասով խնդիր չեք տեսնում։ Գիտեք ոնց է, տեսեք, նախ քանի որ ես մի քիչ ավելի լավ եմ պատկերացնում, պարզապես չեմ կարող դրա մասին բարձրաձայնել։ Ասեմ ձեզ, որ այն պրոդուկտները, որոնք հիմա ստեղծվում են Հայաստանում, ոչ բոլորը, ոչ բոլորը, բայց դրանց մի մասը մրցունակ են եւ միջազգային շուկայում լավագույն Նմուշ կարող են լինել նաև։ Չէ, չէ, ոչ միայն նմուշ։ Հիմա կավել ասեմ։ Լավագույն, այսպես ասած, տեխնոլոգիական ստանդարտին են համապատասխանում։ Ինչու ես կարող եմ դա պնդել, որովհետեւ մեր արտադրողներից ոմանք ոչ միայն Հայաստանում են իրանց պրոդուկտները վաճառում, այլև մրցակցում են միջազգային տենդերներին, ավելին ձեզ ասում, շահում են։ Իհարկե ոչ Միացյալ Նահանգներին, ոչ Միացյալ Նահանգներին, ոչ Ռուսաստանում, բայց օրինակ այն երկրներում, որոնք տեխնոլոգիական իմաստով մի քիչ պակաս զարգացած են, օրինակ Հնդկաստանում, արաբական երկրներում, աֆրիկյան երկրներում, իրանք բավական հաջողությամբ սկսել են աշխատել։ Եվ դա կարևոր, շատ կարևոր քայլ է առաջ։ Այն պահից սկսած, երբ որ մենք սկսենք ռազմական տեխնոլոգիաներ արտահանել, դա արդեն ինդիկատոր է նրան, որ մենք ստեղ լուրջ ասելիք ունենք, լուրջ որակներ ունենք, լուրջ մակարդակի ենք հասել։ Եվ ի դեպ ես ձեզ ասեմ, որ գերտերություններից յուրաքանչյուրը ի վերջո գերտերությունն է, որտեղ ինքը ռազմական տեխնոլոգիաների արտահանող է, կլինի դա Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, թե Ռուսաստանը, ինչպես առաջի երրակն է ռազմական տեխնոլոգիաների արտահանման, իրանց գերտերության ստատուսը զգալի չափով պայմանավորված է դրանով, որ իրանք իրանց դաշնակիցներին կարող են զինել եւ զինել առաջատար տեխնոլոգիաներով։ Հիմա ես չեմ ասում, որ մենք գերտերություն ենք դառնալու, բայց այն պահից սկսած, երբ որ մենք կարողանանք կայուն ռազմական տեխնոլոգիա արտահանել, մենք աստիճանաբար մտնում ենք մեղմ ասած ուրիշ լիգայի մեջ խաղացողների։ Ի դեպ, հետաքրքիր եւս մի բան ասեմ, օրինակ Իսրայելը, որը գերտերություն չի, բոլոր դեպքերում ընդամենը 10 միլիոն բնակչություն ունի, մի քանի միլիարդ դոլարի ռազմական տեխնոլոգիաների արտահանում ունի ամեն տարի, ընդ որում բոլորը բարձր տեխնոլոգիական։ Իրանք ասենք Իսրայելի հարցում մենք որքան էլ այսպես վատ վերաբերմունք ունենանք, պիտի ամեն դեպքում գնահատենք իրենց բայց որպես սովորել է պետություն, պետք, չէ, այո։ սովորել է պետք, չէ։ Հիմա նույնիսկ թշնամուցդ պետք է սովորես, իսկ Իսրայելը նույնիսկ չասեմ թշնամի է, բայց բոլոր դեպքերում որոշակիորեն մեր նկատմամբ թշնամաբար է տրամադրված, հա, որոշակի ասեմ, բայց սովորել իհարկե պետք է, որովհետեւ մարդիկ ունենալով մեր տարածքից փոքր տարածք 22000 քառակուսի կիլոմետր ընդամենը Իսրայելի պաշտոնական տարածքը։ Այդ տարածքի վրա 10 միլիոն մարդ է ապրում եւ 300 միլիարդ դոլարի մերից 10 անգամ շատ։ Համախառն ներքին արդյունք է ստեղծում։ Դե պետք է նայենք, չէ, դրա վրա։ Ռազմարդյունաբերությունը զարգացնում ենք։ Մյուս մասով ում հետ ենք համագործակցում։ Համագործակցում ենք բոլոր այն երկրների հետ, որոնց հետ շահերի ընդհանրություն ունենք։ Բոլորի։ Օրինակ Հնդկաստանի, օրինակ Չինաստանի, օրինակ Ռուսաստանի, օրինակ Եվրոպական Միության, օրինակ Միացյալ Նահանգների։ Բոլորի հետ էլ պետք է համագործակցենք։ Օրինակ, տեսեք, ես վերջերս Միացյալ Նահանգներից գործող իշխանությունը անօդաչու թռչող սարքեր, չէ, գնեց։ Հիմա փոքր խմբաքանակ է ու ամենայն հավանականությամբ ինքը մեծ խնդիր չի կարող լուծել։ Բայց այն, որ մենք ունենք ամերիկյան տեխնոլոգիա արդեն, եւ նաեւ հնարավորություն ունենք հասկանալ այդ տեխնոլոգիան ոնց է աշխատում եւ ոնց կարող ենք այդ տեխնոլոգիական, այսպես ասած, կարողությունները ինտեգրել մեր սեփական պրոդուկտների մեջ, ինքնին դրական քայլ է։ Բայց մեկ բան չեն անում, են անում են։ Չէ, շատ փոքր քայլ է, բայց իմիջիայլոց նորից ես ձեզ ինչ ասեցի։ Ես չասեցի, չէ, որ Ես սպառազինություն չեն անում։ հանրության մի մասի հարցերն եմ տալիս, պարոն Չալաբյան։ Նորից եմ Մարդիկ ասում, կան, ում մեծ մոտիկ հարց տեսեք, առաջանում է։ տեսեք, Մոնիկա ջան, պետք է խնդրին նայել եւ ռազմավարական եւ մարտավարական մակարդակով։ Մարտավարական մակարդակով լավ է, որ այդ անօդաչու թռչող սարքերը առել են։ Բացատրում եմ ինչու, որտեվ դա մեծ հնարավորություն է տալիս ամերիկյան տեխնոլոգիան ինտեգրել մեր պաշտպանական համակարգի մեջ։ Ռազմավարական մակարդակով դա բացարձակ անբավարար է։ Պետք է հասկանալ տարբերությունը, չէ, լավ է, լավ է, բավարար է, բավարար չի։ Իհարկե բավարար չի։ 20 հատ անօդաչու թռչող սարքով չեն կարող երկիր պաշտպանել։ Այդ 20 հատ, այդ օրական մի օրվա բանն է, ծախսն է։ Մի օր իրանք բարձրանում են, իրանց խփում են, վերջանում են։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ունեք ավելացնելու որևէ բան։ Ավելացնելու բան միշտ էլ ունեմ, բայց ենթադրում եմ, որ ժամանակը Այո, սահմանափակված է։ ժամանակը Ուստի սահմանափակվեց, ձեզ էլ եմ շնորհակալ։ սպառնում։ Մեզ լսողներին եւ դիտողներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը հայաքվեի համակարգող Ավետիք Չալաբյանն էր, իսկ ձեզ համար աշխատեց Մոնիկա Մամյանը։ Կհանդիպենք։